Արձանի եթերը շարունակում է Վանաձորյան օրերի հերթական թողարկումը։ Այս թողարկման մեջ տեղ են գտել անցյալ շաբաթվա ընթացքում Լոռու մարզ կենտրոնում տեղի ունեցած ամենակարևոր իրադարձությունները։ Բարև ձեզ։ Շաբաթը նշանավորվեց կանանց մայրության և գեղեցկության տոներով։ Մարտի 8-ին և նախորդ օրերին քաղաքում տոնական աշխուժություն էր, թե տղամարդիկ և թե կանայք շտապում էին անակնկալ մատուցել գեղեցիկ սեռի իրենց մտերիմներին ու հարազատներին։ Տոնի կապակցությամբ Վանաձորի փողոցներում ու բակերում բաժանվել են ծաղիկներ ու բացիկներ, գեղեցկության սրահներում մատուցվել են անվճար ծառայություններ, նաև ավտոտեսուչների կողմից անակնկալների են արժանացել կին վարորդները, հնչել են բազմաթիվ շնորհավորանքներ ու մաղթանքներ։ Շնորհավորական ուղերձ հղել նաև Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Գարունը կյանքի վերազարթոնքի, ջերմության ու սիրո սկիզբն է, իսկ կյանքի աղբյուրն ու իմաստը կինն է։ Սիրելի հայուհիներ, շնորհավորում եմ ձեզ այս գեղեցիկ և կարևոր տոնի արդիվ։ Մաղթում եմ անսահման սեր, ներդաշնակ ու երջանիկ կյանք։ Միշտ եղեք հայ կնոջ ազգային կերպարին հավատարիմ, ընտանեկան արժեքների սերմանողն ու պահապանը։ Ուժ և կորով տվեք մեզ, բոլոր ոլորտներում պատվով կատարելու մեր առջև դրված խնդիրները։ Այսօր առավել քան մեծ է ձեր դերը մեր պետության կայացման ու զարգացման գործում։ Հայ կնոջ մոր դաստիարակությամբ են ձևավորվում քաջարի զինվորն ու մտավորականը, արժանապատիվ քաղաքացին։ Կանանց ներկայությունը հանրային կյանքի բոլոր ոլորտներում միայն լավագույն փոփոխությունների երաշխիք է։ Պատմության ընթացքում փոփոխվել են գեղեցիկի մասին պատկերացումներն ու չափանիշները, սակայն անփոփոխ է մնացել գեղեցկության բովանդակային էությունը, այն է՝ բարությունը։ Շարունակեք մնալ լավագույն ավանդույթների և ժամանակակից փոփոխությունների ներդաշնակ կրողները։ Դուք արժանի եք մեծ արանքի ու սիրո։ Մենք ուժեղ ենք ձեզնով։ Մեր բոլոր հաղթանակների հենարանն ու ոգեշնչողը դուք եք, լինի ընտանիքում, թե հասարակական, քաղաքական ոլորտներում։ Ձեր ներկայությունը հանդուրժողականության, նուրբ դիվանագիտության և դրական որոշումների կայացման երաշխիք է։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ տոնական միամսյակի կապակցությամբ։ Եղեք սիրված և սիրով լցրեք աշխարհը։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյան։ Տոնական տրամադրության պակաս չի զգացվել նաև վետերանների մոտ։ Գարնանային տոների կապակցությամբ ողջույնի խոսքով ու ծաղիկներով վետերան կանանց են այցելել նաև Վանաձորի քաղաքապետարանից ու Լոռու մարզպետարանից։ Մանրամասները տեսանյութում։ Մարտի 8-ին վետերանների Լոռու մարզային և Վանաձորի քաղաքային խորհուրդային այցելել Լոռու մարզպետարանի և Վանաձորի քաղաքապետարանի բաժինների ղեկավարներ։ Այս նպատակն էր տոնի կապակցությամբ շնորհավորել ու մեծարել վետերան կանանց, նրանց շնորհակալություն հայտնել ոչ միայն իրենց ընտանիքներին ու սերունդներին, այլ նաև հայրենիքին մատուցած ծառայության համար։ Մեր այցը այսօր շատ կարևորում ենք մեր պատերազմի վետերան, մեր պատերազմի մասնակից տիկնանց հետ մեր օրը կիսելով։ Ես ուզում եմ նաև մեր հանրապետության ողջ վետերան կանանց շնորհավորել այս գեղեցիկ տոնի արդիվ։ Առաջին հերթին մենք պետք է սկսենք մեր մայրերից, այն մայրերից, որոնք մեր ամբողջ պատմության ընթացքում ունեցել են իրենց ավանդն ու դերը։ Իսկ եթե խոսքը վերաբերում է հայրերական պատերազմի, ուրեմն մեր կին վետերաններին, այստեղ իրավիճակը լրիվ փոխվում է, որովհետև մարդիկ են, որոնք այն ծանր տարիներին, որոնք պատերազմական իրավիճակում կարողացել են թիկունքում ապահովել իրենց երեխաների, այսինքն այս առումով նաև ազգի անվտանգությունը։ Կին վետերաններ, մայրեր, տատիկներ, ես ուզում եմ շնորհավորել ձեզ մարտի 8-ի տոնի կապակցությամբ, ուզում եմ շնորհակալություն հայտնել, ուզում եմ շնորհակալություն հայտնել նրա համար, որ դուք մեզ հայրենիք եք տվել, մեզ տվել եք տոն, մեզ տվել եք պատին, դուք ծնել եք այն զինվորներին, ովքեր պահպանում են ու պաշտպանում են մեր սահմանները, դուք ծնել եք այն բժիշկներին և ուսուցիչներին, ովքեր մեզ բուժել, ովքեր մեզ կրթել են և հասցրել են այսօրվա։ Դուք եք մեր սկիզբը և մենք պետք է շարունակենք ձեր ճանապարհը։ Դուք դեռ շատ բան ունեք մեզ համար անելու, մենք շատ բան ունենք ձեզնից սովորելու։ Ես ուզում եմ համայնքի ղեկավարի Պարանաստանի անունից շնորհավորել ձեզ, հավաստիացնել, որ ձեր գործը մեզ համար անմահ է լինելու և մենք փորձելու ենք անել ամեն ինչ, որպեսզի շարունակենք ձեր հավերժի աշխատանք, հավերժի գործը։ Կրկին անգամ ուզում եմ շնորհավորել ձեզ, ձեզ ցանկանալ քաջ առողջություն և երկար-երկար տարիների կյանք։ Հյուրերը եկել էին նվերներով դրամական Պարսկև մարզի ղեկավարի կողմից, ծաղիկներ ու բացիկներ քաղաքապետարանի ու մյուս հյուրերի։ Պարկի սրահում պատերազմի, զինուժի, աշխատանքի վետերաններ էին, ովքեր իրենց ապրած կյանքի փորձով դեռ երկար ժամանակ կարող են աջակից ու խորհրդատու լինել աջող սերնդին։ Ի դեպ, նրանց այցելության էին եկել նաև դպրոցականներ, փոխայցելություններն այս աշակերտների հետ ավանդական են դարձել։ Շարունակեք պահել ձեր առողջությունը ամուր և շտաբեք նվազեցնելու վետերանների թիվը միաժամանակ և ձեր փորձը, հնարավորությունները օգտագործեք մադաղսերնտի դասիրագության, ազգային արժանապատվության պահպանման, բարության զգացմատկանիշներով։
ես կուզենամ, որ ձեր բոլոր մարտի 8-ը բոլոր տարիներին լինեն բովանդակալից, սպասելի եւ հաճելի անակնկալներով։ Իրենց հանդեպցուցաբերած ուշադրության ու գնահատանքի համար վետերան կանայք գոհունակություն հայտնեցին, երիտասարդներին էլ հղեցին իրենց օրհնանքը։ Ուրախ ենք, որ դուք էլ եք շնորհավորում, ձեզանով էլ ենք ուրախանում։ Բոլորին հաջողություն, առողջություն, ջահելներին։ Հերմինե Յավրյան, Գոհար Մովսիսյան, Մհերթ Ադևոսյան, Վանաձորյան օրեր։ Այժմ մարզական անցուդարձից։ Վանաձորում սկսվել են ֆուտբոլի մարզադաշտի վերագործարկման աշխատանքները, թե որ փուլում են դրանք, ասվում է առաջարկվող ռեպորտաժում։ Վանաձորի ֆուտբոլի մարզադաշտի խոստացված վերագործարկման նախապատրաստական աշխատանքները սկսված են։ Աշխատանքները համակարգում են Վանաձորի քաղաքապետարանն ու ֆուտբոլի ֆեդերացիան։ Անցած տարի Վանաձորում բացեցինք ֆուտբոլի ակադեմիան եւ իր տրամաբանական շարունակությունն է այժմ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում մտադիր են ոչ միայն վերակառուցել մարզադաշտը, այլ նաեւ վերականգնել վարպետների թիմը։ Փորձում ենք տարածաշրջանային կապ ուղղակ սարքենք լորին, տեսնենք ոնց կստացվի Վրաստան, Պարսկաստան, Ռուսաստան, տեսնում ենք առելի ներդրումները եւ առելի քանակի աշխատանքը, որը մենք իրականացնում ենք Վանաձորում։ Հայաստանի ու միջազգային մրցաշարերի մասնակցությունից մինչև անգամ Միլանի հավաքականի խաղը մեզ մոտ։ Նպատակները հեռուն են ձգվում, իսկ առայժմ ստուգվում են մարզադաշտի շինությունների սեյսմակայունությունն ու դրանց նորոգման կամ քանդման հավանականությունը, գույքն ու մարզադաշտի մյուս բաղկացուցիչները։ Եղած այսօր չի պահպանվելու, որովհետև այն տրիբունի Պամիշենյանները դրանք շատ վատ վիճակում են։ Ես առաջարկեցի, որ դա քանդեն, նորը սարքեն։ Արդիական չափորոշիչներին համապատասխան կկազմվի ծրագիր, կտրվի ճարտարապետական նախագիծ, կկազմվի նախահաշիվ, նոր միայն պարզ կլինի ներդրվող գումարի չափը։ Մտադիր են պահպանել խորհրդային տարիների ֆուտբոլային բարի ավանդույթներն ու նշաձողը բարձրացնելով համադրել մոդեռնի հետ։ Ես իմ նախընտրական ամենամեծ խոստումներից մեկը համարել եմ Վանաձորի մարզադաշտի վերագործարկումը, վերանորոգումը և Հանրապետության նախագահի այդից հետո նաև խոստում եղավ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի կողմից Ռուբեն Հայրապետյանի, որ գարունը բացվելուն պես իրենք կսկսեն շինարական աշխատանքներ։ Շատ շուտ ապագայում նախագծային աշխատանքները վերջացնելուց հետո կսկսվեն արդեն շինարական աշխատանքները։ Հիմա մի երկու նրբություններ կար նայելու շինարարության հետ կապված, մասնավորապես տրիբունաների պիտանելիության և վարչական շենքի վերակառուցման հետ կապված։ Մարզադաշտը, որը լոռացիներին կրկին կհավաքի գրագետ ու գեղեցիկ խաղի շուրջ, կբերի նաև տնտեսական ներդրումներ։ Համոզված են ոլորտի պատասխանատուները, շինարարական աշխատանքներում նախատեսված է ընդգրկել տեղի աշխատուժիներ ուժը։ Բնականաբար մեծ շինարական աշխատանքներ են կատարվելու, գոնե շինարարության առումով կունենանք եւ եւս 1-2 անակնկալներ ունենք լոռեցիներին հաղորդելու ներդրումների հետ կապված, դրա այժմ թույլտվությունները արդեն ստացել ենք ճոպանուղու շինարարության, այնպես որ վանաձորցիներին չենք սпасեցնի անակնկալներ մատուցելով։ Հերմինե Յավրյան, Վոլոդիա Ավոյան, Վանաձորյան օրեր։ Շարունակում ենք ֆուտբոլային թեման։ Վանաձորում անցեկացվել պատանիների ֆուտզալի առաջնություն։ Ընթացքի ու արդյունքների մասին ավելին տեսանյութում։ Մարտի 4-ից մեկնարկած Վանաձորի ֆուտզալի առաջնության մասնակցության հայտեր ներկայացրել քաղաքի ապակ դպրոցների, քոլեջների ու վարժարանների 8 թիմ։ Կիսաեզրափակիչային դուրս եկել թվով 4 թիմեր։ Երրորդ տեղը զբաղեցրեց 17-րդ դպրոցի թիմը։ Եզրափակչում միմյանց դեմ մրցում էին 13-րդ և 11-րդ դպրոցների հավաքականները։ Թեժ մրցակցության ու համառ պայքարի արդյունքում 6-2 հաշվով հաղթող ճանաչվեցին 11-րդ դպրոցի ֆուտբոլիստները։ Ցուցաբերեցին դիտարժան խաղ, Գևորգ Մացակյանի խոսքով ոգևորությունից արդեն նկատելի է ֆուտբոլի ակադեմիայի գործարկման ու մարզադաշտի վերակառուցման ուղղությամբ տարվող աշխատանքների դրական ազդեցությունը։ Այս մրցաշարը եւս մեկ անգամ ապացուցում է, որ կարծես ֆուտբոլը մտել է նաեւ դպրոցներ, որակ ավելի է բարձացել, պայքարը ավելի բուրն է ընթանում։ Նու դա արդեն հապացուցն է, տեսնում եք ինչ լավ եզրափակիչ խաղ է ընթանում։ Ֆուտբոլի նկատմամբ ուշադրությունը մեր պատանիները ավելի է շատանում, որովհետև մարզումային նորմալ պայմանները միշտ էլ իր հետևից բերում են նաև երեխաների առաջ հոսք։
Առաջնությունների ավարտին լավագույն 3 թիմերն ու նրանց մարզիչները պարգևատրվեցին քաղաքապետարանի մեդալներով, գավաթներով ու պատվոգրերով։ Ինչպես նախատեսված է ֆիզկուլտուրայի բաժնի օրացուցային պլանով, ֆուտզալի առաջնություններին զուգահեռ կանցկացվեն քաղաքապետի գավաթ, հուսո գավաթ, ինչպես նաև 3-ից 4 ֆուտբոլային այլ առաջնություններ։ Առաջիկայում ուրեմն ուզում ենք արդեն մեկնարկել մեր մենապայքարային մարզաձևերը, 5 մարզաձևեր, ծանրամարտ, ուրեմն սամբո, ձյուդո, բշամարտ, բռնցքամարտ եւ միաժամանակ մարտի 20-ից 28-ը նախատեսվում է ուրեմն հանրակրթական դպրոցների երեխաների 4-ից 7-րդ դասարանի եւ առաջինից 3-րդ դասարանի երեխաների սպորտանցիաներ։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Կիրակի նշվեց պարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան 58-րդ հոբելյանը։ Մարտի 5-ին ոչ միայն ծաղիկներ ու ծաղկեպսակներ խոնարհվեցին ռազմական ու քաղաքական հզոր գործչի կիսանդրու մոտ, այլ նաև պատանի երկրապահները հանդիսավոր կերպով երթվեցին շրաունակել նրա գործը։ Սպարապետի ծննդյան օրը վաղ առավոտից նահատակած պուրակից մեկնարկեցին հիշատակի արարողությունները։ Արցախյան ազատամարտին մասնակցած լորեցի հերոսների հուշակարի առջև իրենց խոնարհումը բերեցին ազատամարտիկներ, երասերուն երկրապահ կամավորականների միության անդամներ, զինվորականներ, դպրոցականներ, այլք։ Ներկաները հարգեցին հայրենիքի անկախության ու ազգապահպանության դժվարին ուղում հերոսացածների անմահիշատակն ու ծաղիկներ խոնարհեցին նրանց հուշակարին։ Արարողության մասնակիցներն այնուհետև երթով շարժվեցին դեպի սպարապետ Վազգեն Սարգսյանի կիսանդրու մոտ։ Հանդիսավոր արարողությունը մեկներկեց զինվորական կարգով, այստեղ նա հնչեց երկրի հիմնը, ապա նաև երկրապահների օրհներգը։ Նշանավորվեց նաև մի խումբ պատանի երկրապահների երթման արարողությամբ։ Իրենց կարգ ու կանոնով հուշեցին, որ պատրաստ են սպարապետի հիմնած կանոնավոր բանակի լիարժեք անդամը դառնալ, երթվեցին շարունակել քաջ նախնիների գործը, լինել նրանց արժանի հետնորդը։ Ուտե դրժեմ երթումս, թող պատժվեմ կանոնադրության ողջ հստությամբ, երթվում եմ։ Սպարապետի ծննդյան օրը երթման արարողություն կազմակերպելով, սպարապետի ծննդյան օրը ծաղկեպսակներ դնելով, ծաղիկներ խոնարելով, մենք սերունդ ենք կրթում, սերունդ ենք դաստիարակում դրանով, որովհետև իմ սերնդակիցները գոնե Վազգեն Սարգսյանի թե ապրածը, թե կատարածը իրենք առարկայական են տեսել, իսկ մեր փոքրիկ սերունդը, որը այդ ժամանակաշրջանում չի ապրել, պիտի այդ հիշողություններով ու նաև հոգեբանական կրթվածություն ունենա ազգային գործիչների բանակաշինության, պետականաշինության գործում մեծ ավանդ ունեցած մարդկանց նկատմամբ։ Ես վստահ եմ, որ Վազգենը հիմա վերևից երկնքից նայում եւ ուրախանում է, հա, տեսնելով, այս մեր պատանիներին տեսնելով, ինքը ուրախանում է, ինքը լավ է զգում, ինքը հասկանում է, որ իր գործը շարունակվում է։ Հաջորդիվ սպարապետի ծննդյան 58-ամյա հոբելյանի կապակցությամբ շնորհավորանքի ու ողջույնի խոսքեր հնչեցին զինված ուժերի առաջին հրամանատար Վազգեն Սարգսյանի կոչով կազմավորված մահապարտների գումարտակի, ԵԿՄ անդամների, ազատամարտիկների ու նրանց ծնողների շուրթերից։ Հիշեցին, ինչպիսի մարդ, ռազմական ու քաղաքական գործիչ էր Վազգեն Սարգսյանը, ինչ գաղափարներ ու ձգտումներ ուներ։ Սպարապետը ինքը որպես մարդ ազգանվեր, հայրենասեր, պարկեշտ և մեծ պետականություն սիրող մարդ էր։ Եվ մեր նորօրյա պատմության մեջ նա նորամուծություն արեց մեր ազգային կուլտուրայի մեջ։ Մենք նրա շնորհիվ ունեցանք հայկական բանակ, որը այսօր կայացած բանակ և կարողանում է ցանկացած խնդիր լուծել։ Երևի հազարամյակները մեկ են ծնվում Վազգենի պես անձնավորություններ։ Մեր ազգը ունեցել է այդպիսի մարդիկ և վստահ եմ կունենա։ 89 թվականին միասին ֆիդայագրել ենք ազատամարտիկներին, որոնք պիտի գնան պատերազմ։ 89 թվականից Վազգեն Սարգսյանը եղել է հայոց համազգային շարժման մեջ պաշտպանության թևի նախագահ։ Պատերազմում միասին քայլել ենք, որից հետո ես նաև աշխատել եմ իր հետ։ Նա րոպե առ րոպե աճում էր, ինքը հրաշալի
պաշտպանության նախարար էր, հրաշալի մարդ, հրաշալի քաղաքական գործիչ։ Ապրում էր բանակով, այն աստիճանի էր սիրում իր ազգը, որ նույնիսկ չկարողացավ իր անձնականը կառուցել։ Պարապետի ծնձան օրը երկրապահի տոնն է, երկրապահ այ ազգի տոնն է։ Տոնի կապակցությամբ շնորհարում եմ երկրապահին, շնորհարում եմ մեր ժողովրդին, սահմանապահ այ զինվորին, հայոց բանակին, շարքայինից նախարար և զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար։ Շնորհարում եմ հերոսներին ծնող հերոս մայրերին, հրետանայրիկին, մեր մեծ մայրիկին։ Եվ թույլ տվեք այս հանդիսության բոլոր մասնակիցների անունից հրող հնչեցնել։ Ծնունդը շնորհավոր պարապետ։ Շնորհակալություն քեզ, շնորհակալություն ոչ միայն մեր ոչ ժամանակակիցների անունից, այլև դեռևս ծնվելի քրեր քորուսորներ անունից, քանզի նրանք ապրելու են քո պաշտպանած երկրում, քո հաղթանակների, նշերի, ծփանքի ներքո։ Սպարապետն ուներ առաջնորդին վայել կամք ու կեցվածք, նա իր ավյունից ներարկում էր իր զինակիցներին, հայրենասիրության վարակում շուրջ բոլորն ու տանում իր հետևից։ Մենք Արցախյան պատերազմի մասնակիցներս տարբեր արժեքներով բազում անգամ համոզվել ենք, որ սպարապետի ուժային և բարձրացի գլխավոր գծերից մեկը շիտակությունն է։ Մի հատկանիշ, որը լավագույնը դրսևորվեց բանակարշինության ընթացքում։ Բայց ես Արցախյանը պետական մտածողության ուներ, փոխանցում էր հասարակության տարբեր խավերից ելած իր զինակիցներին։ Հարգանքի տուրքի ու հիշատակի արարողությունը շարունակվեց պարապետի հուշակոթողի առջև ծաղիկների ու ծաղկեպսակների խոնարհմամբ։ Հերմինե Յավրյան, Համբետ Պապանյան, Պանատորյան օրեր։ Մշակութային կյանքից Հայաստանի Հանրապետության Պարի պետական ասամբլեի համերգով մեկնարկեց մշակութային կանգար ծրագիրը։ Համերգային ծրագրից պատարիկներ հենց հիմա։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության Մշակութային կանգար ծրագրի շրջանակներում, որի նպատակն է միջոցառումները մայրաքաղաքից ապակենտրոնացնել դեպի մարզեր, Վանաձորում բացառիկ համերգով հանդես եկավ Հայաստանի Բարի պետական անսամբլը։ Լոռու մարզկենտրոնն անսամբլի համերգային շրջակայությունների առաջին կանգարն էր, իսկ օրը համընկել էր կանանց միջազգային օրվա հետ։ Հատկանշական է, որ այսօր մարտի 8-ն է եւ մենք սիրով ուզում ենք շնորհավորենք Վանաձորցի կանանց մայրերին եւ քույրերին։ Բարի պետական Վանաձորյան համերգը տևեց 2 ժամ, անսամբլի լավագույն կատարումներն ու բեմական համարները համակեցին Վանաձորցի հանդիսատեսի ուշադրությունն ու հիացմունք պատճառեցին։ Անսամբլը մշակութային կանգարներ կունենա Հանրապետության մի շարք համայնքներում ու Արցախում, իսկ մեր մարզում հաջորդ կանգարը կլինի Սպիտակում մայիսի 10-ին։ Այսքան այս շաբաթվա անցուդարձից, հետևեք մեզ և եղեք իրադարձություններին իրազեք։ Մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։